Բարև ձեզ, ես Անժելա Թովմասյանն եմ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի Ակումբի YouTube-յան էջում։ Մենք ծրագրից մի փոքր դուրս ենք եկել, այլ հյուրեր ունենք, այդ հյուրերին ևս կլսենք, բայց առավոտը բացեց շատ վատ և տխուլուրով, այն է, որ ադրբեջանցիները Գեղարքունիքում վերցրել են 8 գերի հայերից, 6 գերիներ ունեն, նկարները արդեն կան, չգիտեմ, սա շատ ծանր տեսարան է, չեմ ուզում դրանք ցուցադրել ձեզ։ Փաստորեն 10 օր առաջ, 13-14 օր առաջ մուտք գործեցին Հայաստանն, ինչպես երեք չառաջորդ հյուրերից մեկը շատ ճիշտ նկատեց, իսկ ով ասեց, որ միայն Գեղարքունիքի և Սյունիքի ուղությամբ են նրանք մտնում, Սիսիանի ուղությամբ չի բացառում նաև Ջերմուկի ուղությամբ այդ կողմերով էլ են մտնում, ուղղակի այնտեղ հովիվներ չկան, որ հանդիպեն կամ ընդհանրապես սահմանապահներ չկան, գուցե այսպես քայլելով գալիս են և հեկտարները վերցնում են, իրենց դրոշակը խփում են և ասում են սա մեր են, այստեղ ուղղակի այսպես ասեմ մեր իշխանությունների բախտը չբերեց են առումով, որ հանդիպեցին հովի, չէ, հանդիպեցին ինչ-որ մարդկանց և այդ ամենը բացահայտեր, չէ՞ պետք տականք վիժվածքը, քանի օր հերքում էր ասելով, որ քանի ժամ հերքում էր իր տականք վիժված, իշխանությունը տականք վիժված իր մարդկանց հետ, որ նման բան գոյություն չունի, հետո արդեն հաստատվեց, որ նման բան ոչ միայն գոյություն ունի, այլև այդ տականքի իր բերանով ասեց, որ այսօր ղեկավարի մասին եմ ասում, որ 600 ադրբեջանցի մտել են այստեղ, հետո պարոն Բագրատյան ասեց, ինչ 600 1000-ի մասին է խոսքը, հետո մենք շատ-շատեր արդեն փնտեցին, ինչ 1000-ի մասին է խոսքը, չի բացառում, որ հիմա Երևանում էլ հազարավոր ադրբեջանցիներ են շրջում։ Հիմա դե թող թերհաս դավաճան վիժվածները ազգային ժողովում նստած իմ քայլականները, օրինակ արձագանքը, որտեղ իրենց շատ բան է, բնորոշ է, չէ, դե ինչպես ասել, շատ հանգիստ, իմ գործընկերներից մեկը նկատել էր, որ ոչ մեկի մոտ չի խոսում ազատագրված տարածքների մասին, ոչ մեկ չի խոսում Հադրութի մասին, ոչ մեկ չի խոսում Շուշիի մասին, չի խոսում այս ճանապարհների մասին Արցախի, որ հանձնել են, ոչ մեկ չի խոսում Շուշուի մասին, չէ, քանի կար աղմուկ էր բարձրացնում, մարդիկ եկան, գյուղը վերցրեցին, հիմա իրենք են մնում, եթե այսպես գնա, այս ինչու ոչ հիմա արդեն այս ամոշությամբ տարածում է նաև զինվորական իշխանության վրա, որտեղ նույն տականքությունը դավաճանությունը տարածում է իրենց վրա, այս ամենը տարածվում է նաև ընդդիմադիր գործիչների վրա, որովհետև ասում են, թե ինչպես իրենց հաջողեց այս 8 ամսվա ընթացքում պարպել, մարել են, ոչ ցասումը, որ կա մարդկանց մեջ, ասում են, դե ինչ է 20,000 է դուրս գալի, 40,000 է դուրս գալի, չգիտեմ քանի հազար պիտի դուրս գան, և այսպես փողոցներով պտտացնեին, մարեին, սպանեին, հա, այս ոչ ցասումը, հիմա բոլորը գնում են ընտրությունների, դե բարի բայելում, ինչպես ասում են, և զուգահեռաբար մենք կործում ենք մեր տարածները, մեր գյուղերը, մեր սահմանները, այս տականքն էլ շարունակում է ավանդյուրիստ հայտարարություններ անել ՀԱՊԿ-ի հետ կապված, և ինչպես գիտեք, ինքը այս ավանդյուրիստը երկար ժամանակ ասում էր, որ ընդդիմությունն է խանգարում, և այդ բոմժաթաթախ ինչ-որ հասարակական ջմյա շերտ ունենք, որ հավատում էին դրան, որ դրա համար գերիները չեն կարողանում վերադարձնել, դրա համար մեր զինվորների մասունքները չեն կարողանում վերադարձնել, միջդեր ժամանակը ցույց տվեց, որ նմանատիպ ոչ մի բան չկա, ընդհակառակ 19 գերիների խոշտանգեցին, սպանեցին, կարելի է պատկերացնել, թե ին անմարդկային տակավություններ են անում, հա, ադրբեջանցիները, և դրա փոխարեն տեսեք, եղավ 200 հոգի էստեղ էին, հանգիստ իրենց համար մնում էին, շրջապատման մեջ էին, բայց այդպես էլ մեր իշխանությունները ոչ մի քայլ չարեցին, որ վերցնեն իրենց և փոխանակեն, դրա փոխարեն իր եղբայր, հարազատ եղբայր Նիկոլ Փաշինյանի շարունակում է նոր գերիներ վերցնել։ Զայլույթը շատ մեծ է, սա ուղղված է որնախա, չգիտեմ կընդունեք թե չէ, բոլորին, դիմադիր գործիչներ կլնեն, հասարակական գործիչներ կլնեն, քաղաքական գործիչներ կլնեն, մտավորականներ կլնեն, ինչ որտեղ երկիրը կտոր-կտոր շատ արագ, այս վիժվածքը շատ արագ երկիրը հանձնում է, թերևս խնդիրը ընդ որում ինչ հայտարարություններ, որ Ալիևը արել այդ հայտարարություններին հետամուտ, ձեռքի բռնած, մարդը չգիտեմ, Սյունիքն է, Գեղարքունիքն է, Սևանն է, հերթը հասնելու է Երևանում, Երևանում չգիտեմ, թմբիր է, թերհասություն է, տկարամտություն է, ինչ է տիրում, Երևանում շարունակում են ապրել իրենց առօրյա կյանքով, խնդրեմ, պարոն Ախոյան։ Բարև ձեզ, իհարկե լսում եի ուշադիր, ես էլ հիմա մի տեսակ այսպես ոնց ասած, ոնց որ հարբած լինեն, որովհետև ով այդ ինչ վերլուծում են, չէ, չի տեղավորվում մեր ուղեղում, թե ինչ է կատարվում։ Ստեղ ժողովուրդ ասել, որ արդեն հստակ հայտարարում եմ, որ գործում է կազմակերպված օկուպացիա
Հայաստանի այս իշխանությունների հետ միասին կազմակերպված միտումնավոր մտածված օկուպացիա։ Ես կոչ եմ անում իրավապահ Մարմինեին հենց հիմա ձերբակալեք այս իշխանության ղեկավարությանը։ Ձերբակալեք հենց հիմա։ Հենց հիմա դուք իրավունք ունեք, դուք պատասխան եք տալու։ Անջելա ջան, պատասխան են տալու բոլորը։ Բոլորը պիտի պատասխան տան։ Երևանն էլ չի մնա, հա, այդպես։ Չգիտեմ, մեխանիզմը չգիտեմ, ես սովորական մարդ եմ եւ չունեմ, ասենք, այդ լծակները։ Ես այլ ինձ որ թողնեն, տապորի միջոցով ես դա այդ ամեն ինչը կանեմ։ Տապորի վիրահատական եղանակով կանենք այդ ամեն ինչը, բայց քանի որ կան այսօր իբր ուժային կառույցներ, չակերտավոր, որոնք պարտավոր են ազգի թշնամիներին ձերբակալելու, Ալիևին, մեր երկրում գործող Ալիևին ձերբակալելու, ինչ ասա նշանակում, բոլորս ծառայել ենք, կռվել ենք, ծառայել ենք, եղել ենք մարտական գործողությունների կիզակետում, ինչա նշանակում մեկան գերի վերցրեցին, ինչա նշանակում զինվորները միասին ռազմորկա են անում, թշնամու հետ կանգնած բազար են անում, իրար քացով լարում են, մեկ նրանք, լսեք, ես պետությունա թե չէ, եթե գնաս են ամենանոր զորակոչված զինվորին ասես, թե փոստը ոնց է պահում, նա պատասխանի, դեռ պրեսիակը չընդունած, նա գիտի, որ եթե եկավ առանց նշանաբան, երկրորդ անգամ չարձագանքեց, օդ կրակելուց հետո ուրեմն կրակում են ոչնչացնելու նպատակով։ Էսի շտորուս տավ եք գրել, դավաճան սրիկան էր։ Էս մեր զինված ուժերը լավ, արա աննասուն, այ վաղինակ, այ արտակ, արա դուք չեք ամաչում, արա։ Լավ, էս քաղաքական որոշում կա, զինվորներին ասում են թուրքերի վրա չկրակեք, եկեք, հա ինչ է էս նշանակում, մի հատ ուզում եմ հասկանամ, երգիրատը երգիր չի, սա բանակա թե բանակ չի, բանակ ունի կոնկրետ իր կանոնը, գոյություն ուստավ, ինչի բանակը չի կատարում զինվորական հրամանատարությունը, հրամանատալիս չկրակել, զինվորի իր պարտականությունը շատ լավ գիտի, նրան ասում են չկրակեք, չկրակեք, որովհետև գործ ունեն անելու, հիմա արեց, խոսեցին պարոն Ախոյան, ասում եմ իր խայտ տալ, Անժելա ջան, ես անասունը բանը խոստացել, պիտի կատարի, սա ճանապարհների եւ ես ինչ են ասում, սահմանազատման եւ սահմանազգացման գործընթացը ադրբեջանցիների սրտով պիտի անի, սա պայմանավորվել է, ո՞նց անի, բայց նախիրին ինչ ասի, ես նախիրին ասի, գիտեք ինչ կա, ես ինձանից վաղ ասի, տեսեք, շատ լարված էր, ես էլ նոր արնայությունից ուզեցա փրկեմ, դրա համար հանձնեցինք ես ամեն ինչը, սա էժանագին նիկոլիզմա, հասկանում եք, նիկոլիզմա նախիրի համար, իմիջայլոց ես ես ասեմ, հավատացած եղեք, նրանք ովքեր որ հենց հիմա էլ պատրաստում են նիկոլի ձայն տան կամ պատրաստում են նիկոլեն սատարում, ես երդում եմ իրաց լակոտները առաջնագտում պետք անեն առավության դեպքում, ինձ են որը մի սրիկա շանցն ունդարը մոտեցել, ասմա ես նիկոլ եմ ընտրելու, հետո տենց կան դե ասի ընտրելու, ես ջանդամը գնա ընտրի բանին, ասմա իմ երեխը թող գնա նստի թորս, բայց չպիտի ծառայի, ես երգրի մար ծառայի, համ նիկոլ է սիրում, հասկանում եք, համ էլ ասվա իմ երեխեն, թո բանտում գնեն ստի բանտ աստարի, բայ չի ծառայի, չէ, ձեր թուլեքին առար, ոչ խարպես կշելու են տանեք սաման, նիկոլ սիրող սրիկա հասարակություն, նրանք էտ շերտը, որը որ օր-օրի նվազում մաժում եք, դուք պատասխան եք տալու, հաթա դեմքները դիշում եք, կացուտակ սատկաստել ենք, լագեր եք սարկելու, ձեզ վարարանում վարրեք պրսնենք անասուններ, ձեր ղեկավարության հետ, բոլորը ուժային կառույցներին եմ ասում, արա ընկելեք ՀԴՄ-ը եք բռնում, շանցնումներ, գնացեք արա, կձերբակալեք ես անասունին, արա գնացեք ձերբակալեք, ասեք անասուն, դու դավաճան ես, չունեք նյութերը, պետք է անպայման իշխանություն փոխվի, ձեզ էլ հետը դադեն, արա դադվելու եք, դադախասնելա դադվելու, զինված ուժերի նախարարն էլ, Գեշտաբի պետն էլ, ԿԳԲ-ի պետն էլ, սա դադվելու եք Նիկոլի հետ ասա, որտեղ դուք նպաստել եք հայրենիքի դավաճանությանը, ձեր անտարբերությամբ, ձեզ թվում է, թե այդքան խելացի եք, հանեց, սրբորեն կատարում եք ձեր պարտականությունները, արա, ամը ձեզ սաղի, հայրենիքը կորցրին կարա,
Վեցը գերի են տարել, դեգինը մտնեք, դուս գան փողոցարա ինչ անենք, ասեք, ծայրահեղության գնանք արա, ամաչում եմ ես արա գետինը մտնում, ձեր փոխարեն, անինկասեր, շներ, դուք մարդ եք արա, դուք դավաճան եք, Նիկոլի հետ պետքա, դուք կախլ եք արա, ինչ ասենք ձեզ, գնացեք ձեր պարտականությունները կատարեք արա, այս ժողովուրդը հույսը դրելա ձեր վրա, որ մենք ունենք ուժային կառույցներ, ամոթ ձեզ սաղի. Այսօրվանից ես չեմ ապրում, ես գնում եմ, արա ասեք ինչ անեմ, գնանք խփենք, սպանենք, սատկացնենք, ինչ անենք, ասեք գնանք անենք, արա, դու գիտեք որ գնացող եմ, դու գիտեք ինքս գնացող խրամատում արա մնացող եմ, ինքս կրակող եմ, արա գիտեք, շներ առաջօրվանից կռվել ենք, ամենից տեսել ենք, արա, իմ ընկերները, ինչ ասեմ, արա, սա զոհվեցին, արա, ամոթ ձեզ, Եսքան ժողովուրդ կոտորվեց արա, հանուն ոչինչի հա, դուք մարդ եք արա, դուք ինքնասիրություն եք, դուք էլ երեխա ունեք հա, դուք էլ վաղապետ կասեք բարձրագույն պաշտոններ են զբաղեցրել հա, ձեր թոռների երեխաներին իրավունք եք նայելու արա, դուք հասարակության մեջ իրավունք եք դուս գալու, հանուն լափի ու հանուն փողի դուք ինչ ասի, ձեզ ինչ ասի արա, դուք ինչ հայ, ինչ հայ եք դուք թուրք եք արա, Ես ասում եմ ձեզ, ուշքի եկեք, ժորտը դուսակալու փողոց, արա մենք, ես համաչում եմ արա վեց տոր գերի, հա, ասեք մի հատ հասկանանք, ոնց ուտենք ես, ոնց մարշենք, արա, մեր երեխեք է, ոնց մարշենք, արա, ես դրան սարին, այդ անգույն, Անժելա ջան, դրան ծանումները մի տվեք, Չէ, ինչ չունեմ իզի։ Ահբեն տականքը երեկել են մի հատ էշը կարա։ Անունները չգիտեմ, որտեղ զզվում եմ սրանցից, արա։ Անհայրենիք, այսքան անգույն, արա։ Չէ, մենք չենք անում։ Ասենք դիմանանք էս 20 օրը պրսի, մենք գիտենք որ ռադենը լելու, հասկանում ես 100%-ով։ Չէ, բայց արա, բայց 20 օրը ուշա։ Ուշա, էս 20 օրը ուշա, արա, այսպես չի կարելի ապրել։ Ամոթա հատամ ցույց տվեք որպես պետություն, արա ոնց թե կան վեց գերի տարան, հա, արա ոչխար եք արա դուք, արա 100 տարի համաչել եք, մեր պատմության համար ցեղասպանությունից հետո անընդհատ մեջը ցույց կորելս ազգի մեջ դիշտքի, ես ի՞նչ արիք արա, ի՞նչ արիք դուք, ասեք հասկանա, հիմա էլ մի 100 տարի մեր թորները պետքա վիզները ծռեն, հա, մեր այսօրվա պահվածքի համար, Զոհի կարգավիճակով խեղճի բռնաբարված սկուտեղի վրա մատուցված Զոհի կարգավիճակում աշխարհին ներկայանանք էլի ինքնասիրությունն է դուք չտեսակ որ ուժերների հետ են աշխի նստում արա ով եք դուք ով խաղճուկ սրիկան են դուք խաղճուկ եք մեզ ինչ եք խեղճացնում արա չեք կարում թողեք կանող կարա հրաման տվեք զենք տվեք ով չգնա ամոթքես թքած ունենամ սաղիկ վրա Բերեք ջոկատին զինեք, մենք դուրս գանք մեր սահմանները պահպանենք, մեր թասիբը, մեր նամուսը պահենք։ Գնացել եք, չէ՞ պես չի որ չեք գնացել։ Զենք չեն տալիս, ինչ մեր ունեցածը որսորդական բաներով մենք ինչ կարանք անենք, թե չէ էլի ինտեղ էին։ Ինչ ասեմ, Անժելա ջան, ես այսօր ասեմ, ես եկել եմ, չեն տիրապետում, արա կտանք սատկացնենք, հավատացեք։ Հավատացեք, վերջում չասեք այս մարդը, այսօր պատերազմի օրերի բանն ախոյան, ձեր այդ մեջ ջոկատ ընտեղ է, ջոկատ իրամանատարին էլ։ Հազար օրմի ռուսկամես, իմ լավ աղբորը, դուք իմ աղբոր գլուխը կերակ, իմ աղբոր տղու գլուխը կերակ, մեր շտաբի պետին, իրեքը միասին արա գնացին, բոլորիս, մենք էլ էինք երևի այդ ծուցակի մեջ, արա, բախտերը չբերեց մեռնեինք, չտեսնեինք ես, բախտերը չբերեց ասեն, Ինչ ա սաղի թողնա թե աստված մեզ խնայել, չէ պատժել, պիտի մեռնենք կես անամոթությունը չտեսնենք։ Գետինը մտնեք, արա եկա մարդ ենք, արա առողտը ելնենք, արա հարցուկները աչքներիցս գնա, գլոր մի տղամարդը լալով արա չկարենակ զզ։ Հիմա եթե տեսեք հապկի վրա եք ծում ես ողորմելի բոմժը հիմա։ Ինչ հապ կարա, հապկը դու մի հատ ներողություն, դու մեջքը պահի, ասիմը դու առաջինը կանգնի, նոր դինի հապկին։ Դե 3 տարի ամեն ինչ նախկինների վրա գցեց ես տականք վիժված բոմժը։ Իրա սրա մասին մի խոսեք, սա գիտությանը անհայտ անասուն է, դեռ ես տեսակ հայտնաբերված չի։ Ես կորոնայի դեմը վիրուս ստեղծեցին, ես անասունի դեմ, դեռ վակցինա չկա։
Ինչի՞ չկա։ Պատերազմի օրերին պիտի հասկա, մի ջոկատ պիտի հասկանա, չէ՞։ Բոլորը համը լուր նստած էին, ասում էին, «Էս տականքը տեսնենք, ո՞նց է հանձնում այդ»։ Յա, աշխարհն ինչ տասի, արա աշխարհն ինչ մտի ասի դրեք։ Սահմանադրական ճանապար էին կանում, դե գերեք, ստացի Երևանա մտել։ Սահմանադրական, չգիտեմ, ասենիք չունեք նույն ընդդիմությանը։ Սահմանադրական ճանապարով բան են անում, չգիտեմ, ինչ են անում։ Աջելը գործում էլի մի քիչ ճանապարով դատարացնակ էլի։ Ես կոչ եմ անում այս ժողովրդին։ Տղերքին, թասիբով տղերքին, զանգ տվեք, տեսնեք ինչ են կանում, էլ ձեր չկա։ Ես խնդրում եմ բոլորին, մի հատ հլա հավաքվենք, տեսնեք, արա որ հավաքվում եք սաղդ, կարկառու դեմքեր բան, մեր վրա էլ մեծեք լայում, յարիմ դուք որոշում եք, մենք էլ վիցիկ դանան, արա անասուն են, լսեք ինչ եմ ասում, լսեք, եկեք, մի հատ հլա հավաքվեք, հազար են զինվորը կարողա ձեզանից ավելի խելոքը լի, այս զինված ուժերի ղեկավարություն։ Մեր լսեք ինչ ենք ասում, ինչա պետք անել։ Մեջ կուղենք, արա թասիբով հետան տանում ենք մեր օղի գլխին, արա։ Սա ինչ առնակել, չի կարելի։ Թե ամեն ինչ անում անդրությունները, այս ռազմական դրություն, բարման ընտրությունները փչացնի, բանալի, ով հասկանում, բանես անասուն ինչ ճանապարհ։ Դոկտորը անասուն պատգամավորների հաշվին անի, այն երեխին է հանձնում։ Մի ցուցաբեր, սանկիպես աճում են, արա այս դաշինքներ, նայում ես արա, հայության անհայտ կենթանին դաշիկա կազմում, հայրենիքա փրկում, որ ասես արա երբ այդ փամփուշտի փողտուր կա, իա, իրա կոբալտից ունիտազ ավելի կարևոր է, այդ անասուններ եկել է գերգիր փրկեք, արա, պարակտեցիք, բզրտեցիք, սփյուրքով մեկ, ասես սփյուրք գոյություն չունի, անենց մի պարակտում ա գնացել, Անժելա ջան, որ է սփյուրքի վրա էլ ես կատարած տարիների աշխատանքը լրի ջնջվելա, սփյուրքը զզվում է նայում ամեզ, սփյուրքը այն ժամանակ սիրտերը ցավում էր, ասում էր, այ ժողովուրդը ընդ ճիշտ է, նեղն է ապրում, ճիշտ է, կարիքների մեջ է բանա, բայց հայրենիք ունենք, թասիբ է, ցեղասպանությունից հետո այդ ինստինկտը աշխատում էր։ Բայց ինչ արեցիք մեկ։ Հիմա սփյուրքը զոմբիացրել են, դեբիլացրել են։ Լսեք, ես կարծում եմ, որ մի հատուկ քաղաքականներ են դեբիլացրել։ Զենկով էս ազգին նշացրել են։ Ու քաղաքական ուժերն են դեբիլացրել։ 28 ուժ այսօր գնում է անդրության, դուք հասկանում եք, 28 քաղաքական ուժ, ով վերնում է, ով կներ, չէ, այդ 28 ուժը քնիցով վերնում գալի, ասում ես հայրենիքը բերեմ, արա, եթե հայրենիքա բերքում 100 ռոկանոց մի հատ խումբ հավաքի, խումբ ջոկա չեմ ասում, կամ գնաս սահման, կամ գնաս տականքի դրանը ասի, այդ տականք ինչ ես անում, մի հատ բան ես անում, կոչ ես անում, հավաքենք, որոշենք ինչ ենք անում, նստած մտածում են, թե ով կանչեց, ֆի կանչեց, ինչի պիտի կանչի, ես գնամ, ինքը գա, ես է կարա դու, դուք ձեր անձնական շահերը բարձր եք միշտ գնահատել, ընդհանուր շահերից, դրա համար մեր ազգը այս վիճակի մեջ է, դրա համար մեր ազգը այս վիճակի մեջ, ես չգիտեմ սրա վերջի ինչ անելու, ես որպես հայ հայտարարում եմ, պատրաստ եմ ամեն ինչի, հենց հիմա մի հատ ասենք բան եղավ, պատրաստ եմ գնալու առաջնագից, հեն ընդդիմադիրը, որը կասի եկեք ամենա ռադիկալ քայլերի ենք գնում, ես իշխանությանը, ես իշխանությանը ռադանելու, առաջի շարքում ծեծող եմ, արա սատկաստող եմ, կազմակերպեք, են իզից բավականին հեղինակություն ունեցող ուժեր կան, արա կես բերան ճպցրեք, հելենքան, ես չեմ ասում գնացեք արեք, ես ասում ես գամ ծառա եմ, որպես ծառ արա գամ անեմ, ես հետ իրը փրգենք, ժողովրդը շիլնի, ամութը արա, մի հատ ձեզ նայեք, մի հատ մեզ նայեք, մի հատ մեր պատմությանը նայեք, մի հատ մեր երկրին նայեք, ես ինչ վիճակ, ես ում ենք ծախում, ինչի է կապում, արա այդեղ անասուններն էլի ապրում, էլի անասուններն էլի ապրում, Նիկոլ Փաշինյանը ձայն ունի, դուք հասկանում եք, ասել էին Նիկոլ Փաշինյանը ինչ ունի, ես ասում եմ Փաշինյան սատարով հաթատ իրանց երեխեք առաջնագից են գնալու, իրանց թորները գնալու են առաջնագից, հերիք եղավ, արա այն սերուցքեն գյոզալ մտածող տղերքին, հայրենիք սիրող երեխեքին, տարան կոտորին, կարա տականքները մնացին տները, դրա համար սենց եղավ, դրա համար սենց այսօր էլ գնում են, արա ամեն մի են անլվա գնում խոսացնում են, մի իրենց գոհարները մտքի արտա այդ, նայում ասում ես լավ,
ես լրատվամ գյուսներնել եմ այդ արգիր, արա ջեխն ջեք խոսասնում, ինչների տապետ, գնանք միատ տեսնենք, որինակ, ես ինչ մարզում, ինչ են մտացում ընտրությունում, գնում են, հանդիպում են երկուատ հոգեկան հիվանդի, խոսասնում են, նա էլ անասուն, անբախ, զանբախ խոսում ավ է ժեղը բերում, սկսում է գրապարակ են, ու ասում է կես ենք մենք, ես ինչ եք անում, ամեն մի հոգեկան հիվանդի, ուրեմը խոսքը ինչի եք հրապարակում, ինչի եք տարածում, մի խոսքով, չգիտեմ ժողոր, խելքրես, գլուքրես, եթե ճավակեցինք, վերջացած թեմա ենք ասում, վերջացած, հույսներդ ոչ բանի յուրա չդնեք, ոչ հապ, ոչ բան, եկեք մենք ինքներս մեր թազվի կանգնենք, նոր գնանք, մեղադրենք սրան նրան, ամոթա էլի 200 տարվա պատմություն, 3 տարի նախկինները հիմա էլ հապ են գտել, հապը չի կարող, մտնում են այնտեղ բարեբողջունով դիմավորում են, ազարացում, ազարացում, շնորհակալություն, ուղիղ եթերում ենք.